ինչպես եք գնահատում այս որոշումը։ Վերաքննիչ ըստ էության չորոշեց, դուք մեղավոր եք, անմեղ եք, ասաց, որ հետ Ես պատրաստ եմ, միշտ էլ ասել եմ, պատրաստ եմ եղել ամենալավին էլ, ամենավատին էլ։ Ես ազատ եմ եղել մինչև, ազատ եմ եղել այդ ժամանակ, ազատ կլինեմ հետո։ Հիմա արդար եք որակում այս որոշումը։ Ոչ բավարար։ Ինչու՞։ Որովհետև չարդարացվեցի։ Տնային կալանքը փոխեց, վերացրեց։ Հա, ավելի լավ էր պահել։ Ինչու՞։ Ֆուտբոլ էի նայում գիշերը։ Հիմա չպիտի կարողանամ նայեմ։ Սրբազան, ոնց հասկացա, ասեն կարող եք նաև պատարագ մատուցել, այո, դրա հետ կապված։ Այո, երևի թե, հա։ Ինչպիսի զգացողություններ է լինելու առաջիկա կիրակին, արդեն խորանին եք լինելու, կարելի ասել։ Ես միշտ էլ եղել, արդեն վերջերս միշտ էլ եղել եմ եկեղեցում, այնպես որ նոր Դե խորանին բարձրանալը կտեսնենք, երբ կբարձրանանք։ Թեմակալ առաջնորդները ամեն կիրակի չեն պատարագում։ Սրբազան, ձեր ասած այդ արտահայտությունների հետ կապված, դուք հայտարարեցիք նաև փաստաբանները, որ դա հանցագործություն չէ, ինչպես եք հիմա գնահատում տեղի ունեցածը։ Տեղի ունեցած, այսինքն։ Այդ մեղադրանքը, որը ձեզ առաջադրեցին։ Դե ի սկզբանե ասել ենք շինծու էր, ի սկզբանե շինծու մնաց, շարունակում է մնալ շինծու։ Ձեր նշած կոչը Կոչ անում է, կոչ արդեն որերորդ անգամ է, անում է կառավարության ղեկավարը։ Բառացի ասում է՝ գնացեք, արեք հեղափոխություն։ Ես նման բան ասել եմ։ Ուրեմն ով պիտի դատվի, նա պիտի դատվի, ես պիտի դատվեմ։ Ձեր առողջությունը ո՞նց է։ Փառք Աստծո, ավելի լավ, քան առաջ։ Սրբազան հայր, հոգևորականներն ազատության մեջ են, բայց եկեղեցու դեմ արշավը շարունակվում է։ Ինչ եք կարծում, ի վերջո եկեղեցին կհաղթահարի այս փորձությունները, որ այսօր Այդ որ փորձությունը չի հաղթահարել, որ սա չպիտի հաղթահարի։ Դուք հնարավոր համարում եք, որ վեհափառին կկալանավորեն այս իշխանությունը։ Աստված մի արասցե։ Եթե նման բան տեղի ունեցավ, ամբողջ հայ ժողովուրդը պետք է վճարի դրա գինը։ Ամբողջ հայ ժողովուրդը։ Ինչպես 38 թվի դիմաց վճարեց հայ ժողովուրդը 100 հազարավոր զոհերով, այնպես էլ դրանից հետո կվճարի։ Դուք կշարունակեք քննադատել իշխանությունների։ Չէ, բա պիտի շոյեմ, չէ, պիտի գլուխները շոյեմ։ Չեք մտածում, որ գուցե էլի օրենքի խախտումներ որակվի։ Դե իմ գոյությունը արդեն իրենց գաղափարին վնաս է։ Իմ գոյությունը իրենց գաղափարին վնաս է։ Այստեղից հիմա ինչ եք պատրաստվում անել։ Հիմա պատրաստվում եմ թողեք, ուզում եմ գնալ Բագրատ Սրբազանին տեսնեմ։ Դատին։ Այո, չեք թողնում։ Այսինքն Հետո պիտի գնամ Էջմիածին վեհափառին տեսնեմ։ Հետո պիտի գնամ տուն։ Իսկ եկեղեցու դեմ արշավին միացած ձեր հոգևոր եղբայրներին տեսնելիս ինչ կասեիք։ Ինչ որ ասել եմ։ Իրադավն է։ Հա, իհարկե։ Իսկ ներման ճանապարհ ունեն իրենք։ Այո, եթե զղջան, վերադառնան, Պետրոսի նման լացեն, այո, ինչ չէ։ Դե հետո որոշողը դա վեհափառն է, մենք չենք։ Սրբազան, ինչու առաջին հենց Բագրատ Սրբազանին եք գնալ։ Բա իմ բանդակից եղբայրն է։ 6 ամիս, 7 ամիս միասին նույն խցում ապրել ենք։ Բա ում գնամ տեսնեմ։